Ողջույն սիրելի տղաներ եւ աղջիկներ, ողջույն սիրելի հեռուստադիտող կրկին մենք ենք Մաշան եւ Աղասին։ Ողջույն։ Ողջույն։ Այսօր իմ ամենասիրելի օրերից մեկն է։ Դասերից հետո մենք հանդիպում ենք երեխաների հետ։ Այո, Մաշա, եւ միասին խաղում ու զվարճանում ենք։ Իդեպ, Մաշա, խաղերի ընթացքում էլ կարելի է ինչ որ բան սովորել։ Օրինակ, այսօրվա խաղերը ինչ որ կապ ունեն արվեստի ճյուղերի հետ։ Այո, այո։ Իսկ դու արվեստի ինչ ճյուղեր գիտես։ Արվեստի ճյուղեր նկարչություն։ Գիտես։ Ճարտարապետություն։ Ահա։ Մի փոքր ինձ կհուշես։ Երեխաները մեզ կօգնեն։ Երեխաներ գիտեք ու արվեստի ճյուղեր դուք։ Այո։ Այո, խնդրեմ, Մաշա։ Երկ։ Երաժշտություն, այո։ Այո։ Բար։ Բար։ Թատրոն։ Թատրոն։ Նկարչություն։ Նկարչություն։ Բալետ։ Բալետ, գեցես։ Ճարտարապետություն։ Ճարտարապետություն։ Մենք ուզում ենք ասել։ Քանդակագործություն։ Ճիշտ է։ Գեցեք, երեխաներ։ Դուք գիտեք, դուք գիտեք արվեստի տարբեր տեսակներ, այո։ Բայց ես առաջարկում եմ մի խաղ, որը կապ ունի հենց նկարչության հետ, Մաշա։ Ես կխնդրեմ, որ դու բաժանես գունավոր մատիտներ։ Խնդրեմ, բոլորին բաժանիր գունավոր մատիտներ, Մաշա։ Դուք վերցրեք, արագ-արագ վերցրեք։ Յուրաքանչյուրդ մեկական մատիտ։ Իսկ ես պատրաստվելու եմ խաղին։ Որքան մեծ կտավներ ունենք, Մաշա։ Ահա։ Մեզ անհրաժեշտ են նկարիչներ, որ կտավի վրա վրցնեն։ Ես արդեն բաժանեցի երեխաներին։ Շատ լավ։ Խնդրում եմ ինձ օգնես եւ բերես այստեղ ներկերը։ Ներկերը։ Վարդագույն եւ մուգ կապույտ։ Այս ներկերը։ Այո։ Լավ։ Այս ներկերը։ Մուգ կապույտ եւ վարդագույն։ Դե ի՞նչ, պատրաստ եք բոլորդ խաղալու։ Այո։ Շատ լավ։ Մատիտները պահում ենք վեր եւ տեսնենք, թե ով ունի սև մատիտ։ Թող այստեղ վազի։ Արագ-արագ։ Ինչ է քո անունը։ Տիգրան։ Տիգրան, հենց դու էլ կմասնակցես խաղին եւ մեզ է մոտենում դեղին գույն ունեցող տղան կամ աղջիկը։ Արագ-արագ, Մաշայի կողքը կանգնիր։ Իսկ քո անունը ինչ է։ Էվելինա։ Էվելինա, խաղին մասնակցում է Տիգրանը եւ Էվելինան։
Խաղի կանոնները հետևյալն են. Պահելու ենք վրձինը բերանով, իջնելու ենք ներքև և գծելու ենք շատ ուղիղ։ Դե, փորձելու ենք գծել ուղիղ։ Ով առաջինը հասավ վերջնակետ, նա էլ խաղի հաղթող է ճանաչվելու։ Չենք մոռանալու ներքի ամանը մեզ հետ տեղափոխել։ Լավ։ Պարզ է, Տիգրան։ Էվելինա, հասկացար։ Շատ լավ, վերցրու։ Մաշա, չես մոռանում հայտարարել խաղի սկիզբը, լավ, տեղավորվում ենք, լավ, հարմար տեղավորվում ենք, վրձինը պահում ենք բերանով, պատրաստ, Մաշա, խնդրեմ, մեկ, երկու, երեք, խաղը սկսենք, Էվելինա, Էվելինա, Տիգրան, կանչեն, կանչեն, Տիգրան, Էվելինա, Էվելինա, Շնորհակալություն, Տիգրան պետք չէ չարչարվել, խաղն ավարտված է, խաղն, Տիգրանն այնքան էր տարվել նկարչությամբ, որ չգիտեր, որ խաղն ավարտվել է, Տիգրան վաղուց, Էվելինան հաղթել է, կեցես Էվելինա, ծափահարում ենք Էվելինային, եւ սիրելի հանդիսատես, Էվելինան հաղթող է ճանաչվում, տեսնում եք, որքան հնարավոր է նա ուղիղ է գծել իր կտավը, կեցես Էվելինա, շնորհավորում ենք ես և ծափերով ճանապարհում մեր մասնակիցներին, կեցեք։ Եվ այսպես մեր հյուրերն արդեն տաղավարում են, միասին վայելելու ենք նրանց կատարումները, իսկ հետո ծանոթանալու ենք ու զրուցելու ենք, դե Մաշա, տեղավորվենք։ Շնորհակալություն, բարձր ծափահարենք Բիայնա, Նարա, Էրիկ և Ռուբեն։ Այսպես պիտի կանգնեք, ես ուզում եմ զրուցել ձեզ հետ, կարող եմ, այո, շատ լավ, շնորհակալ եմ, հիմա եկեք, պետք է զրուցեմ, խնդրում եմ ասա, քեզ համար դժվար է պարել։ Ոչ, դժվար չէ, որովհետև դա իմ սիրելի արվեստն է։ Շատ լավ, Բիայնա, կո ամենա սիրելի պարուհին։ Սիլվի գիլեմը և Մարիա Խորևան։ Սիլվի գիլեմը ֆրանսիացի է, իսկ Մարիա Խորևան ռուս։ Ես ապշում եմ իրենց տեխնիկային և պատյոմներին։ Ես վստահ եմ, Բիայնա, որ դու ապագայում բարձր-բարձր բեմերում ելույթ ես ունենալու։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն, Մաշա, խնդրեմ։ Էրիկ, դու հասցնում ես քո դպրոցի դասերը սովորել։ Այո, հասցնում եմ։ Իսկ ինչպես ես հասցնում, դու օրը քանի ժամ ես պարապում։ Ես պարապում եմ 2 ժամ և սիրում եմ այդ։ Օ, շատ լավ է։ Իսկ քո ամենասիրելի արտիստներն ովքեր են։ Սախարովան, դա ռուս բալերինա է։ Օ, շատ լավ է։
Ինչպես եղավ, որ դուք զբաղվեցիք պարով և համեցեք? Խնդրեմ։ Ես ուշադիր զննում էի մայրիկիս նկարները, քանի որ նա էլ է բալետի արտիստուհի, վաստակավոր։ Ես հիանում էի նրա ֆոտոներով, ես ձգտեցի դրան, ես նպատակ ունեցա դառնալ այդպիսին, նույնիսկ ավելի լավը։ Բիայնա, իսկ ասես, ով է քո մայրիկը։ Իմ մայրիկը բալետի արտիստուհի, վաստակավոր և միջազգային վաստակավոր պարուհի Մարիա Դիվանյանն է։ Հրաշալի է։ Եվ Ռուբեն, նույն հարցը քեզ ենք ուղղելու, խնդրեմ։ Ինչպես եղավ, որ դու սիրեցիր պարարվեստի հենց այս ճյուղը։ Ես փոքր ժամանակվանից շատ էի սիրում բալետը և փոքր ժամանակ շատ մուլտիկներ նայում և բալետներ, և այդպես ես սիրեցի և Մարիկիս էլ խնդրեցի, որ նա ինձ և բերի պարարվեստի պետական քոլեջ։ Շատ լավ, Նարա, խնդրեմ, դու պատասխանես։ Ես նաև փոքր ժամանակվանից երազել եմ դառնալ բալետի արտիստ և շատ եմ սիրացել դառնալ բալետի արտիստուհի։ Շատ լավ, շատ լավ։ Էրիկ, դու պիտի պատասխանես, խնդրեմ։ Ես չգիտեի բալետի ինչ բանը, ես ասում էի մայրիկին, դա ես փոքր չի ասկրում, ասում էի աղջկա պար է, հետո մայրիկը ասաց փորձենք տանենք, ես գնացի, ինձ ստուգեցին, ասեցին, որ գնամ բալետի արտիստ դառնամ, և այդպես ես գնացի, որպեսի դառնամ բալետի արտիստ, և կուզեի դառնալ Ռուբեն Մուրադյանի նման պարող։ Շնորհակալություն, Էրիկ։ Բիայնա, իսկ դպրոցի դասերը հասցնում են պարի, թե ոչ, խանգարում է։ Այո, բարդ է, բայց պետք է դա հաղթահարել։ Պետք է հաղթահարել, եթե ինչ-որ բան սիրում ես և նպատակ ունես, որ պետք է դու դառնաս աշխարհահռչակ պարուհի։ Պետք է ձգտել դրան և մի հատ էլ բան ավելացնեմ, որ բալետի արտիստը ցանկացած պետք է ունենա երկաթյա բնավորություն, որպեսզի այդ իր խոչընդոտները, իր դիմացի դրված քարերը հաղթահարի։ Կեցես, Բիայնա, մենք հիացած ենք, չէ՞, Մաշա։ Այո։ Ես և Մաշան մեր հեռուստադիտողը, մեր հեռուստադիտող փոքրիկները ուզում են ևս մի կատարում վայելել։ Պատրաստ եք դուք։ Այո։ Մենք կրկին կտեղավորվենք և կվայելենք մի գեղեցիկ կատարում։ Իսկ ձեզ հրաժեշտ ենք տալիս, ասելով մենք գնում ենք ցտեսություն, կհանդիպենք դասերից հետո։ Ցտեսություն։